Հելը տես բանը չասես։ Իսկ ես ասում եմ, ամեն ինչ լավ կլինի, կգնաս, կգաս, ամեն ինչ նորմալ կլինի, բալես։ Անհանգստանալու կարիք չկա։ Ուղղակի բալես ենքան անսովոր է, որ պետք է այդ 3 օր առանց քեզ լինեմ։ Իմ համար էլ անսովոր, մամ։ Լավ։ Արի չտխրենք։ Հակուստները դասավորենք, բալես ես թողել եմ, որ հակնես գնաս, այնտեղ կաղացորդ լինի, մրսես, լավ։ Երբ որ շոկ կլինի, դրել եմ քո շորերը, այնտեղ կհակնես։ Մամ, բայց ոնց որ շատ դրեցիր, գիտես, բեր մի հատ նայեմ, տեսնեմ ինչ ես, էլի դրա այդքան պետք չի ինձ թվում, ա։ Երեք օր է, էլի։ Բանես, նայի, տես ինչ որ քեզ պետք ա, ուղղակի ես դրել եմ, լավ։ Դու նայի, ես գնամ քեզ համար ուտելու բան պատրաստեմ։ Լավ։ Եղավ, բանես, դելա։ Մամ, բա կուրտկա չես դրել։ Վայ, բանես, մոռացել եմ, դիր, անպայման դիր, այնտեղ ցուրտ կլինի, կհանձնես։ Սուրճի երած։ Գալիս եմ, Աննա ջան, բալես, հիմա գալիս եմ։ Աննա, տեսովա, դուրը բաց արա։ Մամ, դու արի, սուրճը վերցրու երումա։ Եկա։ Բարեցեզ։ Բարեցեզ։ Անցեք ներս։ Բարեցեզ։ Բարև, ինչ լավ եք, Արինգա ջան։
Ո՞նց եք։ Լավ, ես ո՞ւմ ես սիրուն աղջիկը։ Վայ, աղջիկան չեք տեսել, չէ՞։ Չեմ տեսել։ Ինչ լավ նա, ո՞ւմ ես ինչ սիրուն անուն ունես դու։ Ինչ լավ այկար, հիմա սուրճ եմ պատրաստել, ես անցնեմ բերեմ խմի, հետո ես քեզ կդնեմ։ Եկեք։ Ո՞նց ես։ Լավ, ո՞նց ես։ Լավ։ Այ, ամբողջ օրը դա։ Վայ, ես ի՞նչ թիթիզն ես դու։ Շատ լավ, ես շատ սիրում եմ։ Փայլիկները։ Ո՞նց ես, Ինգա ջան։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ, լավ, շատ սիրում եմ։ Ո՞նց պիտի լինեմ, աղջկաց ճանապարհում եմ։ Խառնեք։ Խառնեմ, հա։ Շնորհակալ եմ, գիտես։ Ոչինչ, ոչինչ։ Սիլա, գինելը։ Ինչ լավ բալիկը։ Աննա։ Չես ու զրուցենք։ Եկա։ Դե պատմի։ Լավ ես։ Լավ եմ։ Մի քիչ անհանգիստ եմ, ճիշտն ասած, առաջի անգամ եմ ինքնաթիռ նստում։ Առանց մամայի էլ դեռ ոչ մի տեղ չեմ գնացել։ Դրա համար մի քիչ անհանգստանում եմ։ Այդ հաճելի է, չէ՞։ Դե հա։ Աննա ջան, հերոսը տանում ես, չէ՞։ Ինչի՞։ Դե ես ռոմինգ եմ արել, որ համ դու ինչ շուտ զանգես, համ էլ ես քեզ զանգեմ, անհանգիստ չլինեմ։ Հա։ Չէ, բայց չեմ ուզում, չարժի Ինգա։ Լավ էլ մի սկսի։ Հետո գիտես ինչ կան, ես հարևաններից մեկի համար նե կվերցնես, որ մամայի շուտ զանգես, լավ։ Ուզում ես։ Լավ, շատ շնորհակալ եմ։ Այ, ինչքան է սիրում այդ բառը։ Պատկերացնես, չէ՞, ոնց ենք մենք քեզանով պարտանում։ Հա։ Մի ամբողջ հանրապետություն ես ներկայացնելու բա։ Համոզված եմ, որ լավ անցնելու։ Այ, շատ եմ անհանգստանում։ Դե, ոչինչ, ամեն ինչ լավ կլինի։ Համեստություն էլ մի արա։ Դե, հանկարծ չմտածես չան հանգստանաս, վստահ ես, չէ՞, քո վրա։ Դե, ամեն դեռ մտածակ ուզվում է, չէ՞։ Այնտեղ չի դպրոցում դասը պետք է վստահ։ Հա, գերի սենցիկ եմ, կարաս պատի գրակա։ Դու ասում։ Լույս, չէ՞։ Այ, եկեք նվարդ ջան, եկեք, ինչ լավ ա, եկեք։ Ռութ փոխեք, քողցրես։ Լավ եք։ Բարի։ Բարի։ Իսկ ցիրուն աղջիկը։ Ինգայա։ Եկել ես ինչ ճանապարհ։ Ես գնա։ Լավ, չէ։ Համերին ուրա։ Մեներ էր ուզում գար։ Իր տատին չթողը ճիշտ արեցի, պիտի քնի։ Բիժամին։ Ես էլ պիտի քնեի, բայց չեմ քնելու։ Օգնի Ինգա ջան, միտք գեր, ես գիտաս ինչ եմ բերելու քեզ մեղից։ Չէ, չգիտեմ։ Աշխարի ամենասիրուն գույներով ջրաներկը։ Էլ ջրաներկ ես բերելու ինձ։ Ջրաներկ եմ բերելու։ Սիրուններից է, չէ՞, բերելու։ Ամենասիրուններից։ Սիրուն ջրաներկ։ Ամենատարբեր գույներով։ Ես նկարելու եմ քեզի, որ դու ջրաներ վրես, ես սիրուն նկարեմ, նկարելու քեզ եմ ամենասիրուն նկարն արելու։ Վրձիններ էլ կբերեմ շատ։